Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, Շուշի ազատագրման 27-րդ Հոփելյանը, Հայաստանը կմասնակցի Expo Beijing-ի 2019 ցուցահանդեսին, Թուրքիան նացիստական Գերմանիային քիմիական զենք ձեռք բերած է Դերսիմի գոդորածին համար, Բոմբեյոն Մոսկվա իր այցը չերեր է, Սուրեական փանագահարցագերը Իդլիբի սահմանի մոտ գտնվող Թուրքիոթի դորդական գետերուն վրա, Իրան-Ամերիկա Միացյալ Նահանգներ են բանջարը հերանալ միջին արևելքեն, Քիդական քեղարվեստական միջոցառում Կոմիդասի 150-ամյակին արթիվ։ Սիրելի բարեկամներ, հարգելի հայրենագիտներ, 27 տարի առաջ 1992 թվականին ապրիլին Ստեփանագերդի մեջ սկսեցան Շուշի ազատագրման զորավարժությունները։ Սկիզբեն և որպես այդ զորավարժություններուն մաս, ազատագրական բանակի մարզիչները աշխատեցան պատրաստելու կամավոր զինյալներ, որպեսի զորավար Արգաթի Թաթյոսյանի հրամանատարությամբ ազատագրեն Շուշին։ Շուշին ազատագրելու նախապատրաստություն են, բացի Արցախի ամբողջ տարածքի բոլոր ճակատները գամավոր զինյալներով վերահսկողության դակ էին, գանխելու համար ադրբեջանական բանակի ներթափանցումները։ Այս ռազմավարությունը որոշած էր կենտրոնանալ Շուշի ազատագրման վրա։ Հայասկի համար Շուշի ազատագրումը գխորհրդանշ էր ոչ միայն Արցախի ազատագրման սկիզբը, այլև հայ ժողովրդի ցկտումներու ազատագրումը, վերականգնումը իր անկախության ներառյալ Արեմադյան Հայաստանի, քանի որ Արցախի ազատագրումը իրականացավ նաև Արեմադյան Հայաստանի գամավոր զինյալներու մասնակցությամբ։ Գուզեմ հիշեցնել, որ ազատագրված Շուշիի մեջ 2004 թվականի դեկտեմբեր 17-ին Արեմադյան Հայաստանի ազգային խորհուրդը բաստոնապես հայտարարեց հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքը և Արեմադյան Հայաստանի անկախության իրավունքը։ Այսօր մենք կդոնենք Շուշի ազատագրման 27-րդ տարին, ինչպես վաղը պիտի դոնենք ամբողջ Արեմադյան Հայաստանի ազատագրումը։ Մարսել գտնվող այս խաչքարին առջև, որ միակն է Եվրոպայի մեջ ի հիշադակ Արցախի ազատագրման գամավոր զինյալներու հիշադակին, մենք ասենք, գշնորհավորենք համայն հայությունն ու բոլոր այն ժողովուրդները, ովքեր գերդեցին հայրենականի մեծ հաղթանակը։ Գշնորհավորենք Շուշիի պատմական ազատագրումը, գշնորհավորենք Արեմադյան Հայաստանի Հանրապետության սահմանադրության 3-րդ տարեթարցը, գշնորհավորենք Արեմադյան Հայաստանի տարածքին 1920 թվականի մայիսի 11-ին Հայաստան պետության նկատմամբ իրավական և վերջնական միջազգային ճանաչման 99-րդ տարեթարցը և Արեմադյան Հայաստանի տարածքին Հայաստան պետության գազմավորման Ամերիկայի Միացյալ Նահանգներու ճանաչման 99-րդ տարեթարցը։ Ընդունեցեք անկեղծ շնորհավորանքներս մեր ժողովրդի առանձնահատուկ դոներուն կապակցությամբ։ Փառք Արցախին, փառք Արեմադյան Հայաստանին, փառք հայ ժողովրդին։ Արմեն Ագապրամյան, Արեմադյան Հայաստանի ազգային խորհրդի նախագահ։ Հայաստանը ներկայացված է ցուցահանդեսին իր ներթաշնակ վելոփնության հետ խորակիրը գրող դաղավարով։ Հայաստանի դաղավարը նախագծվեր և ապահովվեր է դիզայներական լուծումներով դենդեսական զարգացման և ներդրումներու նախարարության զբոսաշրջության կոմիտեի հետ համատեղ։ Դաղավարին ներկայացված են Հայաստանին փերված ակեգործական մշակաբույսեր, Հայաստանի լավագույն քինիները, հայկական կոնյակը և միրգերը պատրաստված ուտեստներ, չիրեր, սուջուխու լավաշ, հայկական կորքեր, եկեղեցական հուշանվերներ և բարականեր, հայկական քիրեր։ Մեծ պաստարի վրա գծուցատրվին Հայաստանի մշակույթը, զբոսաշրջային կրավչությունները և կինեքործությունը ներկայացնող հոլովակներ։ Հայկական դաղավարի ղեկավարը Գարեն Խաչատրյանն է, անոր խոսքով Հայաստանի դաղավար գայցել է միջին հաշվով օրական 40,000-42,000 մարդ, իթիվս այլ ԶԼՄ-ներու չինական CCTV հեռուստաընկերության հաղորդմամբ հատուկ անդրադարձ եղել է Հայաստանի դաղավարին։ Ցուցահանդեսին կմասնակցին 97 երկիրներ և միջազգային ընկերակցություններ։ Ցուցահանդեսը պիտի շարունակվի մինչև հոկտեմբերի 7-ը։ Թրքական պետությունը 1937-1938 թվականներում բարձր հայք Դերսիմի մեջ տասնյակ հազարավոր քաղաքացիները սպաններ է։ Փաստաթուղթերը ցույց կտան, որ Աթաթուրքը հրաման տվել է, որ թունավոր գազը տեղափոխվի Դերսիմի տարածք Էլազիզ, խաղաղ բնակչության թեմ օգտագործելու նպատակով։ Աթաթուրքը գաբացուցեր Հիտլերին, որ 1937-ին թունավոր գազով խաղաղ բնակչությունը սպանելը հանցանք չէ, անգեյետ Հիտլերը նույնպանը գսե Գերմանիա մեջ հրյաներուն հանդեպ։ Թուրքիա նախկին արտգործնախարար Իհսան Սափրի Չաղլայանքիլը խոստովաներ է, որ թրքական բանակը քիմիական զենք օգտագործել է նաև քարանցավներու մեջ, փակված կանանց և երեխաներու նկատմամբ և ոչնչացվել է Դերսիմի ողջ բնակչությունը։ Նացիստական Գերմանիան Թուրքիային դրամատրել է նաև Հեյնիքել ինքնաթիռներ, այդ ինքնաթիռներով ալ իրականացվել են Դերսիմի քիմիական հարձակումները։ Աթաթուրքի որդեգիր դուստերը Սաբիհա Քոքչենը Դերսիմի վրա թռչող օտաչուներու մեկը եղած է, երբ թրքական օդուժը թունավոր գազացակած է Ալիևի բնակչության վրա։
Ամերիկյան Միացյալ Նահանգներու պետ քարտուղար Մայք Պոմպեոն չերերե մայիսի 13-ին նշանակված այցը Մոսկվա, բայց առաջվա պես մտադիր է մայիսի 14-ին Սոչիի մեջ հանդիպում ունենալ Ռուսաստանի արտաքին գործոս նախարար Սերգեյ Լավրովին հետ։ Այսօր մասին, ինչպես կդեղեկացնի Արմեն Պրեսը, երկու շաբթի Reuters գործակալության հայտները ՊՏ Դեպարտամենտի մեգախբյուրը։ Մայիսի 13-ին Պոմպեոն Մոսկվայի փոխարեն պիտի ժամանի Բրյուսել, ուր Եվրոմիության ներկայացուցիչներուն հետ պիտի քննարկե Իրանի շուրջ ստեղծված իրադրությունը։ Սուրյո Արաբական Բանակը Քալաթել Մութի Գեն Հյուսիս ինգած հատվածին գրակցել է թրքական դիտորդական գետերուն վրա։ Համայի հյուսիսարևմտյան հատվածին գտնվող ռազմական աղբյուրի համաձայն Սուրյական Բանակը հրետային ներով ռմբակոծել է Քալաթել Մութիգի հյուսիսային հատվածը, այն փանեն ետք, երբ Հայաթ Թահրիրը Շամի և Թուրքիո հովանավորության տակ գտնվող ազգային ազատագրական ճակատը ավելի վաղ հարձակել է պատմական քաղաքին վրա։ Աղբյուրը գնացել է, որ իրենք հարվածներ չեն հասցուցած իրական թրքական դիտորդական գետերուն, քանի որ իրենք գիտեն այդ ռազմակայանի գտնվելու վայրը։ Ընդդիմադիր գործիչները կմեղադրեն Սուրյական Բանակը Իդլիբ նահանգի սահմանին վրա այս հարձակման հետևանքով քաղաքացի մը սպանելուն համար։ Ըստ աղբյուրին, թրքական բանակը ամրապնդման նպատակով զին սարքավորումներ ուղարկել է հարավային Իդլիբ, Սուրյո հյուսիսարևմտյան հատվածին Սուրյո զինված ուժերու հարաճախաղացումը կանխելու նպատակով։ Իրանի ռազմաձովային ուժերու հրամանատար Թերձովակալ Հոսեյն Խանզաթին մեկնաբանել է ամերիկյան օդանավակիրը միջին արևելք տեղափոխելու Ոշինգտոնի որոշումը։ Հայտարարել է, որ ամերիկյան Միացյալ Նահանգները պետք է հերանա տարածաշրջանեն։ Օդանավակիրը բարսի ծոցի տարածաշրջան ուղարկելու մասին խոսակցությունը նոր չէ, գծեկտի մեցնել պատերազմի հավանականությունը, հայտարարել է ան։ Զարգացումը տեղի ունենա միջուկային ծրագրի համացայնակրի շրջանակները ներս որոշ հանձնարարություններու կատարումը թատրեցնելու մտադրության վերաբերյալ Իրանի իշխանություններու հայտարարության ֆոնին, հաղորդել է Ռիա Նովոստին։ 24-25 մայիս սուրբաթ և շաբաթ օրերով Ղալաթիոյ երբեմնի հունանց նախագրթարանին մեջ տեղի ունենա Կոմիտասյան օրեր անունով նախագիծը։ 24 մայիս ուրբաթ 3-ը ժամը 6-ին երաժշտակետ Բուրջու Յելդիզի բացման ջարին կհաջորդե Կոմիտասի քրդերեն, հայերեն և թրքերեն երգերու ընտրանի երգարան Խորաքրյալ Ասուլիսը, որու ադենախոսները Թարցիալ Բուրջու Յելդիզը և Արի Հերգելն են։ 25 մայիս շաբաթ օր ժամը 11-ին Սուրբ Երրորդություն եկեղեցվո թբիրներեն Մուրադ Իչլինալչա գզեգուցե հայ եկեղեցական երաժշտության մեջ Կոմիտաս վարդապետի ժառանգը փնապանով և կատարումներով կներկայանան կատարումներով։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Մասունք Ցորեն Մցանե ստեղծագործությունը։Ես Ալովագյան փողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության բաստոնական գայթեր են։ Մնացեք խաղաղությամբ։